Ողջույն։ Այսօր ես ձեզ մեծ սիրով կներկայացնեմ, թե ինչպես տնային պայմաններում արագ եւ հեշտ ստանալ այնպիսի պիցայի խմոր, որը որ վաճառվում է խանութներում եւ միշտ ունենալ ձեռքի տակ։ Եվ այսպես, թասի մեջ լցնում ենք խմորիչ, շաքարավազ, ձետ եւ տաք ջուր։ Տակ, բայց ոչ երման աստիճանի, քանի որ եռացրած ջրից խմորիչը կորցնում է իր հատկանիշները։ Լավ խառնում ենք եւ թողնում սենյակային ջերմաստիճանում 10-15 րոպե, որպեսզի խմորիչն ակտիվանա։ 15 րոպե անց մաղի օգնությամբ քիչ-քիչ ավելացնում ենք ալյուր։ Ալյուրն ավելացնում ենք քիչ-քիչ, որպեսզի ստանանք փափուկ ձեռքերին չկպչող խմոր։ Եվ կախված ալյուրի որակից կարող է ձեզ մոտ պահանջվել ավելի շատ կամ ավելի քիչ, որքան որ ես կնշեմ բաղադրատոմսում։ Ծածկում ենք խմորը սննդային թաղանթով եւ սրբիչով եւ դնում ենք տակտեղ 1-1.5 ժամ։ Մեկ ու կես ժամ անց հանում ենք խմորը եւ նորից լավ հունցում։ Որպեսի նորից ալյուր չավելացնենք եւ ձեռքերին չկպչի, կարող ենք ավելացնել 1 ճաշի գթալ ձետ։ Խմորը լավ հունցում ենք եւ տեղափոխում աշխատանքային մակերեսին։ Գրտնակի օգնությամբ տալիս ենք շրջանի տեսք։ Այնուհետև խմորը տեղափոխում ենք կամ ջեռոցի տապակին, կամ եթե սառեցնելու եք, տեղափոխում ենք տախտակի վրա, որպեսզի ուղիղ սառչի, եւ թողնում ենք հասունանա տաք տեղում մոտ 1 ժամ։ Ինձ մոտ 40 րոպե հետո այն արդեն պատրաստ է։ Փայտե ձողիկի օգնությամբ կատարում ենք անցքեր, որպեսզի ավելի նման լինի խանութներում վաճառվող պիցայի խմորներին, եւ կարող ենք օգտագործել կամ տեղափոխել արդեն սառցարան։ Անցքերը կարող եք նաև անել անմիջապես գրտնակելուց հետո, այդպես ուրցելու ընթացքում ավելի բնական տեսք կունենան։ Եվ այսպես պիցայի խմորը պատրաստ է։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, բաժանորդագրվեք իմ ալիքին և բարի ախորժակ։